պետությունը վերաբերվում է, ուրեմն, բարձրագույն համակարգի ուղղակի կառավարման համակարգի էլեմենտներին ու ազգային ագրարային համայնքի փորձել տվյալ ուղղությամբ. Ուրեմն, նախապես դիտարկեմ, որ պատմականորեն ինչ համակարգեր են եղել, մասնավորապես անգլիական ուղղակի ապահովման համակարգը, որը ինովաց է եղել ներքին գնահատման համակարգի վրա, այլ մոդելի վրա, ֆրանսիական մոդելը, որը ներառում է արտաքին գնահատումը ավելի շուտ, և ուրեմն ամերիկյան մոդելը, որը ներառում է այդ երկու մոդելների էլեմենտները. Եթե դիտարկենք ուղղակի կառավարման ուրեմն համակարգերը, մենք կարող ենք դիտարկել տարբեր մոդելների վրա հիմնված, որոնք իրարում են տարբեր երկրներում, հա, դա հիմնականում ուղղված է այն մոդելին, որը վերաբերում է ռազմավարական գնահատմանը և վերլուծությանը, ուրեմն ընդհանուր կառավարման մոդելի հիման վրա կառավարման համակարգի ստեղծմանը, և երրորդը եվրոպական կառավարման համակարգի մոդելի վրա, ուրեմն մոդելներին, դա որպես հիմնական, սկզբնական, որպես սկզբնաղբյուր. Ուրեմն կարող ենք մենք ուրեմն դիտարկել որպես կառավարման համակարգի վրա ազդող տարբեր գործոններ, որոնք դրանք շատ կարևոր են համարվում, որոնցից են միջազգային ուրեմն և ազգային և մնացած չափանիշները, չափորիշները, ուղենիշները, վերաբերում է նյութատեխնիկական բազայի ապահովվածությանը, ֆինանսական բազայի ապահովվածությանը, դիմորդների և ուսանողների որակին, դասավանդող կազմի որակին, և այլ մնացած գործոնների, որոնք տեղված են ստեղ, ուրեմն տարբեր ուրեմն հեղինակներ տվյալ գործոնները կարևորել են որպես ներքին և արտաքին ազդող գործոններ, որոնք պետք է անպայման հաշվի առնել, որպեսզի համակարգը լինի ամբողջական, և որ մենք կառավարում ենք գործնեությունը. Եթե մենք դիտարկենք տվյալ գործնեությունը տվյալ համալսարանի վրա, այսինքն Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վրա, որպես որակի կառավարման համակարգի էլեմենտներ ներդրվել են վերահսկման համակարգի, վերահսկման համակարգը, այսինքն quality control system-ը իր էլեմենտներով, այսինքն տարերով, մասնավորապես դա վերաբերում է ուրեմն վերահսկողության, այսինքն audit-ին, ստորաբաժանումների audit-ին վերաբերում, ինչը վերաբերում է մասնավորապես ուսանողների գիտելիքների գնահատման համակարգին, դասախոսական կազմի և դասավանդման որակի գնահատմանը, ինչ որ վերաբերում է, և ինչ վերաբերում է ընդհանուր սոց հարցումներին ուղված տարբեր ուղղություններին. Եթե մասնավորացնենք տվյալ ուղղությունը, քանի որ ընդհանուր ֆորումի նպատակն է եղել ուսուցման արդյունավետությունը, առանձնացնենք տվյալ երկու ուղղությունը, ուսուցման արդյունավետության երկու գործոն, այսինքն դասավանդման և դասախոսի մասնագիտական որակի գնահատումը և ուրեմն ուսումնառության գնահատումը ուսանողներին։ Ուրեմն մեր գուղում դասախոսի դասավանդման հետ կապված և նրա մասնագիտական որակների գնահատման հետ կապված իրականացում են հետևյալ քայլերը, այսինքն առաջին կատարվածքով իրականացվում է դասախոսի և նրա դասավանդման որակի գնահատման ուսանողի կողմից, այդ ուրեմն արդյունքները ամփոփվում են և ուրեմն օգտագործվում են դասախոսի ատեստավորման ժամանակ։ Ուրեմն մյուս կտրվածքով շատ անհրաժեշտ է դասարանություններ կազմակերպել, որը իրականացվում է համապատասխան առանձնաժողովի կողմից, որտեղ ներգրավում են դասախոսներ, մասնագետներ և ինչ-որ ճամբյոնի վարիչը անհրաժեշտության դեպքում։ Ուրեմն տվյալ պարագայում կատարվում ավելի շուտ ոչ թե քանակական, այլ որակական գնահատում դասավանդման և դասախոսի մասնագիտական որակների, համապատասխան էլը ոնց որ նախորդից սրա մեջ էլ ուրեմն համապատասխան հարցաթերթիկի վրա ուղղակի տվյալ պարագայում որակական գնահատում ա տրվում, ոչ թե քանակական, և որ ուսանողի դեպքում էր։
Ուրեմն, այդ վերլուծությունները բոլորը ամփոփվում են, թե տարվա ընթացքում, թե վերջնական եւ պարտադիր օգտագործում են իրա դասախոսի ատեստավորման ժամանակ։ Ուրեմն, շատ կարևորվում է նաեւ դասախոսի ինքնագնահատումը, դասախոսի ինքնագնահատումը ներկայացնում է դասախոսի թե իր ներքին, այսպես ասած, ինքը իրան մեջ գնահատի եւ վերափոխի իր դասավանդման մոտեցումները, սկզբունքները, գնահատում է եւ ինչպես նաեւ որպես հաշվետվություն, տարեկան դասախոսի հաշվետվություն։ Ուրեմն, այդ բոլոր տվյալները օգտագործվում են, ինչպես ասացի, ուրեմն ատեստավորման ժամանակ։ Երկրորդ կտրվածքով, եթե մենք նայենք, երկրորդ կտրվածքով, ուրեմն, որպես ուսուցման արդյունավետության գնահատման գործիք օգտագործվում է, ուրեմն, դասախոսի գնահատումը, ուսանողի գնահատումը, այսինքն նրա ուսումնառության գնահատումը, այսինքն գիտելիքի գնահատումը։ Ուրեմն, գիտելիքի գնահատման ժամանակ, օրինակ, սահմանված է մեր գումում, ուրեմն, գնահատման հիմնական առաջին ձևը դա գրավոր քննությունն է, որից հետո ուսանողը քննում է բանավոր եւ որպես ընթացիկ քննությունների ժամանակ նաեւ օգտագործում են թեստային գնահատումները, դա իհարկե կախված է թե ինչ առարկա է ուսումնասիրում, ինչ մոդուլ է ուսումնասիրում ուսանողը։ Դա հիմնականում թեստավորումը դա օգտագործվում է տեսագիտական ոլորտի ուսանողների մոտ։ Ուրեմն, ես քանի որ ինֆորմացիոն տեխնոլոգիաներ եմ դասավանդում, ես նախընտրում եմ գնահատումը ռուբրիկների միջոցով, քանի որ ինքը ավելի պարզ է ու ուսանողի համար ավելի հասկանալի է, թե ինքը ոնց է գնահատվում։ Ուրեմն, երկու ռուբրիկ եմ ես ներկայացրել, թե դրա բարակավում մեկն է, էլի թեմայի աշխատանքի մեջ երկուսն են ներկայացված, քանի որ ուրեմն գնահատման բազմագործոնային համակարգը գործում համալսարանում, ուրեմն այդ գործոնները բաժանվում են մի քանի մասի, մասնավորապես դա ակտիվությունն է ուսանողի որպես գործոն դիտարկում, ինքնուրույն աշխատանքը, անհատական աշխատանքը, կախված թե ինչ մոդուլ է համարարկա, ու ուրեմն միջանկյալ եւ ավարտական քնությունները։ Ուրեմն, դրա պարագայում դիտարկված է ինքնուրույն աշխատանքի գնահատման ռուբրիկ, այսինքն ինքնուրույն աշխատանքը ներկայացվում է, դրա իմ մոտ ես խմբակային եմ ուրեմն իրականացնում իրանց աշխատանքը, այսինքն բաժանում են իրանք խմբերի, երկուսից երեք հոգի, դրա աշխատանքը իրականացնող ուրեմն անձինք են, որոնք գնահատվում են ըստ հետևյալ չափանիշների աշխատանքի պատրաստում, այսինքն ի սկզբանե աշխատանքը սկզբից ինքը պետք է պատրաստում է նա, հա, աշխատանքի համար շնորհանդեսի պատրաստում, այսինքն սլայդշոու, պրեզենտացիա պատրաստում եւ կատարված աշխատանքի ներկայացման ունակությունը, այսինքն եթե ինքը արդեն պատրաստի ունի ինքնուրույն աշխատանքը, պրեզենտացիան պատրաստել, ինքը պետք է արդեն կարողանա ներկայացնել իր աշխատանքը, ու բաժանված է ըստ գնահատման սանդղակի, հա, 4 մասի է բաժանված, այսինքն երազանց, լավ, բավարար եւ անբավարար, ու դրանցից յուրաքանչյուրը որակական գնահատում է ստանում, ուրեմն ենթադրենք մեկը դրանցից կարդամ ես, աշխատանքը ամբողջովին բնութագրում է ներկայացված թեման, հա, ներառում է ստակ ներկայացված եզրակացություն եւ գրականության ցանկ, այսինքն ինքը ամբողջությամբ ներկայացրել է իր աշխատանքը, ուրեմն ոչ մի թերություն չի ներառում իր մեջ, հստակ եզրակացությունները ձևակերպել է, գրականության ցանկը արկա, որից նա հստակ օգտվել, այլ ոչ թե պարզապես ինքը գրել է գրականության ցանկ, ինչպես սովորաբար լինում է։ Ուրեմն երկրորդը, լավ գնահատման դեպքում ուրեմն աշխատանքը բնութագրում է ներառված թեման, ներառում է հստակ ներկայացված եզրակացություն եւ գրականության ցանկ, սա տարբերվում է գերազանցից նրանով, որ ինքը բնութագրում է, հիմնական դրույթները մեջը ներառված են, որոշակիորեն փոքր ինչ-որ բաներ կա, որը չի ներառված, ոչ թե թերություններ կամ այլ, շատ
բան հստակ է ներկայացված, բայց շատ բովանդակալից չի ինքը։ Երկրորդ տարբերակը դա է։ Երրորդը, որ ներկայացված է ավելի շուտ ուրվագծային պարունակում է հիմնական դրույթները, ունի որոշակի ինչ-որ թերություններ, եզրակացությունների մեջ որոշակիորեն ինչ-որ սխալներ կարող լինեն, և գրականության ցանկը բնականաբար պետք է որ լինի։ Եվ անբավարարը, եթե ինքը կոպիտ սխալներով է կատարել աշխատանքը կամ ընդհանրապես չի կատարել, դրա տարբերակն է, դրա այդ պարագայում, որ կոպիտ սխալներ է պարունակում, հետ է տրվում աշխատանքը, որ նորից ինքը ուղի իր աշխատանքը նորից հետ վերադարձնի, իր արդեն ստեղ կա արդեն ժամանակի խնդիր, այսինքն սահմանվել է ժամանակ, որ ինքը այդ ժամանակ պետք է անցնի, ինքը արդեն ուշացնում է, ոնց որ սովորաբար պետք է անվի միավոր, բայց ոնց որ դե գնում ենք իրանց ընդառաջ այդ բանը, հələ որ այդ բանը գործոնը չի մնացել, եթե ժամանակին չի հանձնում, մի փոքր ժամ, ենթադրենք պահանջում են նոյեմբերի վերջին, եթե չի հանձնում, երը միջև քնությունը թույլ են տալի, որ կարողանան ուրեմն հանձնեն։ Ուրեմն ինչ վերաբերում է շնորհանդեսի պատրաստմանը, բնականաբար արդեն լինելը նույն սկզբունքով, այլը որակական ինչ բաներ ատրված, ուրեմն գնահատումներ ու վերջնական, եւ որ ինքը ներկայացնում է իր աշխատանքը, այսինքն ներկայացնում է աշխատանքը, նորմալ իր պրեզենտացիա ներկայացված է ու համապատասխանաբար ինքը ներկայացնում է իր աշխատանքը։ Դրանից յուրաքանչյուրը ուրեմն գնահատում է որոշակի բալերով, մասնավորապես աշխատանքի պատրաստումը ուրեմն գնահատվում է 7 միավոր, որպեսզի չգա բավարարի չհասնի, 8-ի չհասնի, և հետո շնորհանդեսը կարա չլինի, իրան շատ միավոր չի տրվում, 3 միավոր է տրվում, և արդեն իրա աշխատանքին ներկայացնում է վերաբերում։ Ուրեմն տվյալ այս հատվածը ընդհանուր դա ուղի վերաբերալ էլ, ինչ որ ասի, սա տվյալ պահում, ուրեմն ինֆորմացիոն տեխնոլոգիան առաջ։ Ես ինքս իմ համար ես ուսանողին չէ, դեռ չեմ գալի, բայց այս ձևով ես ասում եմ, որ սենց եմ գնալու։ Լավ չեք։ Հա, բնականաբար, հա, պետք է տալ ուսանողին էլի։ Ես ուսանողին տալիս եմ, ոնց որ սիլաբուս ասածը, բայց ոնց որ դեռ մեջը դեռ չեմ ներառել ես մասը, բայց ասում եմ, որ այս ձևով եմ գնալու։ Հետաքրքիր, լավ, ընդունված ձև է, բայց ընդունված է նաև, որ ուսանողի իմանա թե ինչպես։ Հա, բնականաբար։ Նույնը կա նույն ձևի ռուբրիկ, եւ որ ինքը վերաբերում է նրա անհատական աշխատանքի։ Ինքնու ոնց ակտիվության գնահատման անհատական աշխատանքը։ Ակտիվությունը այսինքն է, որ լաբորատորիայի ժամանակ բնականում ակտիվությունը հարմար է գնահատել լաբորատորիայի ժամանակ, եւ որ ինքը ուրեմն ստանում է բացատրություն, տվյալ լաբորատոր առաջադրանքը կատարելու, որից հետո բաժանում են ամեն մեկին իր առաջադրանքը, ինքը արդեն համակարգչում իր առաջադրանքը կատարում է, այլ նույն սկզբունքով ուզի կա, ըստ որի էլ ինքը ինֆորմացիոն տեխնոլոգիաները աշխատանքը հետ է բնույթի է, իրանք ասում են Excel Access, այսինքն Excel-ի գործի կապումը, Access-ի գործի կապումը նրանց կիրառում, այսինքն եթե ինքը զուտ իմանա, այն էսի սենս է, բայց չկարողանա կիրառել, այս դրալ ոլորտում մի քիչ անհասկանալի է։ Հա, ուզում էի հասկանալ ինչ ինֆորմացիոն տեխնոլոգիաներ կա, ինչ հա, Excel-ը Access-ը։ Չէ, Word-ը ասում են, ճիշտ ասած, ինֆորմատիկա առարկայի շատ փոքր ինքնավար շահը անկախ։ Ոչ տնտեսագիտական մասնագիտությունների համար, ես սա վերաբերում եմ տնտեսագիտական մասնագիտությանը։ Ունի ինֆորմատիկա եւ ինֆորմացիոն տեխնոլոգիաներ, հա, երկու։ Ես առարկան ասում եմ տնտեսագետը։ Տնտեսագետների համար հանդոված է SPSS, չգիտեմ ինչ որ։ SPSS-ը ուրեմն ասեմ, ասում են տնտեսագետները մագիստրատուրայում ու վիճակագրություն առարկայից են ասում SPSS-ը։
Ուրիշ ծրագրեր էլ կան, իհարկե, իրանք արդեն մագիստրատուրայում անցնում, օրինակ ԿՑ-ը, այլ մագիստրատուրայում անցնում, դե հաշվապահ։ Մասնագիտական դտողություն։ Այդ դա գնում է արդեն մեկ մեծ հաճույքով մեր համբյուրը դասավանդերը առարկաները, բայց իրանք մագիստրատուրայում են անցնում, այսպես է սա ինչ հիշում։ Կարող ենք անցնել հարցերին, թե ավելի շատ Քանի որ արդեն անցել ենք հարցերին, Արդյոք դա սուբյեկտիվիզմի մեջ չի պարունակում և որոնք են մեթոդները, որոնցով այդ գնահատումը տեղի ունենում, այսինքն հարցաթերթեր են մշակվում, թե ինչ ձևով է տեղի ունենում, այլ էլ բոլոր ուսանողներն մասնակցում, թե ինչու սիրահարվում խմբերը ունենում։ Ուրեմն առաջ վերջից սկսեմ, բոլոր ուսանողներն են մասնակցում, ամեն ուսկար կիսամյակ ավարտելուց հետո, այսինքն դասընթացը կամ դասընթացը ավարտելուց հետո տեղյալ ունենում այդ գնահատումը, համապատասխան հարցաթերթերը կան, ըստ դրա ուսումնամեթոդական կենտրոնի համապատասխան բաժին դրա համապատասխանատու այդ գործընթացը իրականացնում է, ուրեմն ինչ-որ վերաբերում է ուսանողի կոմպետենտությանը, ես կասեի իմ սուբյեկտիվ կարծիքն է, կասեի, որ շատ սակավ թիվ կա ուսանողների, որ լավ էլ կոմպետենտ են, մնացածի մասին ճիշտ ասած ավելի կարծիք չայտ։ Ունենալու պատճառով։ Չէ, ունենալու պատճառով։ Իսկ հարցը շարունակեմ, իսկ ինչքան ժամանակ եք ատեստացիանում, որ դա դասախոսի ազդող գործիք, հա։ 5 տարի մեր սովորաբար, դե պարզապես դասախոսի։ Այսինքն ինչ ազդող գործիք է համարյա։ Չէ, դե սովորաբար Հայաստանի Հանրապետության բոլոր բուրերում ատեստավորումը 5 տարի մեկ է։ Բայց 5 տարվա, ինքը 5 տարվա ընթացքում չհասնում է տարվա։ Ուրեմն եթե ասեմ, տես դե հիմա դասախոսին բարի ճանապարհ են մաղթում։ Էդպես է դրել փաստը։ Բարի ճանապարհ։ Այսինքն տարեկան է ատեստավորումը դիմա։ Այո, եթե դասախոսի լավ բարերաբար հստակ հստակ բողոք ա լինում, այսքան հստակ ոչ թե Եվ նաև այդ գնահատականը տարբեր գործոնները հաշվառելով, նաև նշված գործոնները ֆինանսանում էլ է, չէ՞։ Ես ուզում եմ ձեզ հարց ուղղել, հետ ձեր հարցը ձեզ։ Ձեզ ոնց է ծում ուսանողները օբյեկտիվ է գնահատել, թե ոչ։ Ձեզ ուզում եմ դրա համար այդ հարցասերը բավականին լավ պետք է կազմվի, այսինքն այն հարցը մտածենք, որ իդեալական բան է։ Թե դրա համար չէ, ֆինանսը մենակ հարցասերի մեջ հատուկ խմբերի համար տարբեր հարցաշարեր պետք է մշակվեն իմ կարծիքով։ Այսինքն այն ուսանողները, ովքեր ամեն օր հաճախում են դասերին պատրաստակ ամեն դասախոսների հետ, ամենօրյա շփման մեջ են, հասկանում են ինչ արի անց պետք է, ուսանողների խմբի համար մի այլ հարցաթերթ պետք է մշակվի, իսկ այն ուսանողները, ովքեր ուղղակի գալիս են լսելու, այդ ուսանողների ոչ ոք դե արդեն դա նախորդ տարիներին դասախոսներն են գնահատում, հիմա շարունակական պետք է կատարելագործի փոստը, որտեղ մենք մեխանիզմը ներդրվում է, բայց ինքը հələ այդ բանը չկա, իսկ մասը օրինակ կարելի է նաև որ դասախոսը գնահատի համը լսարանը, հա, ասենք, չգիտեմ, մետր կարելի է դաս մեխանիզմը եւ փորձել հասկանալ ինչ օրինաչափություններ կա, ուստի դրա վրա կառուցել արդեն ուրիշ մոտեցում է։ Չէ, ուղղակի սա ուրիշ հարցիկ է, եթե դասախոսի բարերաբար գնահատում եք, կներեք, որ ընդհատում եմ, եթե գնահատում եք 10 չէ, հավատացեք անանի Ստանում եմ, որտեղ իրաց հետ հետաքրքիր է։ Չէ, չէ, ստանում, որտեղ ես ֆրանսական համալսարանում եմ սովորել, լրիվ տարբեր է ուսուցման որակը, քննությունների անցկացման կարգը, բացարձակ անանուն է,
ու գնահատման համակարգը բավականին արդյունավետ է։ Ի տարբերություն բաց համակարգի, որտեղ կարող է դիտվել դասախոսի սուբյեկտիվությունը, բացառված չի սուբյեկտիվությունը։ Իսկ այստեղ հնարավորինս չափի բարձրացված է օբյեկտիվությունը։ Սուբյեկտիվիզմը պարունակում են, բայց հնարավորինս քչացնում են սուբյեկտիվիզմի տարը։ Մենք կարող ենք այդ առանձին խոսել, ես ձեր իմացած ամենաօբյեկտիվ համակարգը ո՞րն է, որ թույլ է տալիս ամենաօբյեկտիվ համակարգ չկա, բայց լավ, մի քիչ պակաս օբյեկտիվ, մենք օբյեկտիվության մակարդակը ոչ թե ո՞րն է, խնդրում եմ, անանունությունը, գրավորների, գրավոր քնությունների անանուն լինելը եւ դասախոսի բացակայությունը քնության ժամանակ։ Ուրեմն բոլոր օբյեկտիվները անանունությունը Հա, այն է, որ համակարգում ինքնաշխատանքը։ Մենք պետք է ավարտենք մեր զգուշացումը, շնորհակալ